ուրեմն ես ասեմ այդ գործերը ուրեմն մի, չգիտեմ, 6-7 վարչական գործեր են, ուրեմն երկու քաղաքացիական, մեկ քրեական, ուրեմն բոլորը փոխկապակցված են, օղակը հետևյալն է, ուրեմն որ օրինակ ասեմ ձեզ, հարսնակարի դեպքի վերաբերյալ, հարսնակարի առջև եւ մենք ուրեմն ցույց էինք անում Վահե Ավետյանի ուրեմն տարելիցի կապակցությամբ. Ոստիկանները ուրեմն բռնի կերպով ինձ ուրեմն հերացրեցին հարսնակարի առջևից հարկադրանքի կիրառումով, իհարկե դրանի մինչ այդ արդեն իմպաստարն էին գողացել ոստիկանության ենթակա ուրեմն քրեական տարերը, ուրեմն դա այնուհետև հարուցվեց նաև վարչական վարույթ։ Այդ նույն վարչական վարույթում, երբ որ ոստիկանության ներկայացուցիչը ես բողոքարկել եմ, որ դուք ինչ իրավունքով եք հանրային տարածք հանդիսացող մայթից քաղաքացուն հերացնում, ոչ ավել, ոչ պակաս, բառացիորեն ասած, ես չգիտեմ հանրային մայթը հանրային տարածքա թե ինչ է, հարսնակարի տնօրինությունից ուզել էին, որ մենք ձեզ հերացնենք, մենք էլ հերացրել ենք, եւ ես ուրեմն այդ եւ այլ նմանատիպ դիրքորոշումների համար ես գնահատեցի ոստիկանության ներկայացուցիչներին ըստորագույն սրիկա հանցագործներ, որոնք այդպես ենթարկվում են մեկ օլիգարխի կամայականությանը եւ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների, այդ թվում Վահե Ավետյանի մերձավորներին, որ եկել են բողոքեն ընդդեմ սպանության, իրենք ուրեմն իրանց շատ հանգիստ են զգում, որ հերացրել ենք տնօրինություն, ուզես մենք է հերացրեցինք, դա շղթայական ուրեմն ոստիկանությունը մեկ այլ հայց ներկայացրեց, այսպես ասած, անձը եւ արժանապատվությունը վիրավորելու համար, որը եկել է քաղաքացիական դատարան, իսկ նույն այդ էլի դատական նիստին, երբ որ ես բողոքեցի դատավորին, որ իմ նկատմամբ սանկցիա կիրառեց, ուրեմն ես բողոքեցի, որ մարտի 1-ի մարդասպաններին ուրեմն դուք մինչև հիմա ոչ ոք պատասխանատվության չի ենթարկել, իսկ ես, որ այսպես ասած բարձրաձայն բողոքում եմ դրա մասին, իմ նկատմամբ սանկցիա է կիրառում դատավոր ուրեմն Հակոբյանը, Ռուզանա Հակոբյանը, միջնորդես քրեական գործ հարուցել խուլիգանության հատկանիշներով արդեն, որ ես ինչու եմ մարտի 1-ի սպանություններին պատասխանատվության ենթարկելու պահանջը բարձր ձայնով հնչեցրել, սա ուրեմն այսպես ասած շղթայական ռեակցիա է իշխանության կողմից, որը կարճ կոչվում է Հայաստանի Հանրապետությունն ընդդեմ ՀՀ քաղաքացու, մենք հաճախ հակառակն ենք լսում, թե ինչ որ Պողոս Պողոսյանն ընդդեմ Հայաստանի Հանրապետության, գործը երբ որ գնում է առնվում միեդին, բայց դա ավելի շատ տեղի է ունենում հակառակը, Հայաստանի Հանրապետությունն ընդդեմ Պողոս Պողոսյանների յուրաքանչյուր ՀՀ քաղաքացու, սա է իրավիճակը։ Այսօրվա նիստը կարևորագույն մեկ խնդիր ուրեմն պաշտպան ուրեմն Եգորյանը բարձրացրեց, այն որ ԶԼՄ-ները ուրեմն իրավունք ունեն ուրեմն դատական նիստերը լուսաբանել թե ոչ, դա շատ կարևոր խնդիր է, որովհետև այսպես նախ դրա բանը գոյություն ունի, հիմքը գոյություն ունի, որ քաղաքացիական հասարակությունը եւ ժողովրդավարությունը ուրեմն ենթադրում է թափանցիկություն, մաքսիմալ լուսաբանում իրավիճակների, հանցագործ աշխարհը ուրեմն ունի մաքսիմալ փակ համակարգ պահելու եւ չլուսաբանելու համակարգ, եւ ընդհանրապես դատարանները որոշում են կայացնում հոգուտ հանցավոր կողմի, որը չլուսաբանվի, իսկ ոստիկանության ներկայացուցիչի ուրեմն մեկնաբանությունը հիմնավորում է, թե որ դա կարող է
չարաշահման առարկա դառնալ, նկատի ունենք, որ իհարկե ոստիկանության դիմակը պատրելու եւ նրանց իրական դեմքը ցույց տալու մասին է։ Նույն տրամաբանությամբ ուրեմն ԶԼՄ-ներին ընդհանրապես պետք է փակել, որովհետեւ նրանց ցանկացած մեկնաբանություն կարող է չարաշահման առարկա դառնալ։ Այն ինչ իհարկե արվում է բոլոր փակ հասարակարգերում, ավտորիտար համակարգերում ԶԼՄ-ներին մաքսիմալ փակում են։ Սա այդ մոտեցումն է։ Դե յուրաքանչյուր համակարգի, ոստիկանության յուրաքանչյուր ներկայացուցիչ, համակարգի ներկայացուցիչ իր ճիկ ու ջանքը չի խնայում Հայաստանի ուրեմն համակարգը տանելու դեպի ավտորիտար համակարգ եւ ԶԼՄ-ների իրավունքների սահմանափակման։ Պարոն Գասպարի, այս դեպքում պարտաբանի իրավունքներն էլ են սահմանափակվում։ Ես ուզում եմ այստեղ ավելացնել շատ կարևոր հարց, ուրեմն Տիգրան Եգորյանը, պաստաբան Եգորյանը բարձրացրեց, որ ինչ է նշանակում ուրեմն դատական նիստի կողմերի համաձայնությունը, ուրեմն նիստը լուսաբանելու վերաբերյալ։ Արդյոք դա նշանակում է եւ մաթեմատիկայում այդպիսի բան կա, եւ կամ եւ այլն։ Այնինչ որ օրենսդրության երևութապես ես ցանոթ չեմ, թույլ չեմ տա ինձ ուրեմն իրավական այդ նորմի մասին կարծիք հայտնել, բայց ինձ թվում է շատ կարևոր հարց բարձրացրեց, որ այդ հարցը նույնպես պետք է քննարկման առարկա դառնա։ Եվ ուրեմն նույն հարցի հետ կապված դատարանը ուրեմն անտեսեց այն հանգամանքը, որ ուրեմն մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիան, ՄԻԵԴ-ի նախադեպային որոշումները, մարդու իրավունքների հռչակագիրը, բոլոր այդ նորմերը դատարանը ընդամենը բերեց, հասցրեց ուրեմն ի հակադրություն քաղաքացիական օրենսգրքի 114-րդ հոդվածի յուրօրինակ մեկնաբանության, որ ըստ որի եթե դատական կողմերից մեկը չի ցանկանում լուսաբանվի, պետք է չլուսաբանվի։ Սա կարծում եմ շատ կարևոր հանգամանք է, որը պետք է ընդհանրապես իրավ վրա շեշտադրումներ լինեն։